այստեն 24-ի եթելում այսօր կանդրադառնանք վարչապետ կարեն կարապետյանի սփյուրքային լուغված կոչինoverline դես։ Արդեն խոսել ենք այն մասին, որ ՀՀԿ-ն նախընտրական քարքոխوسی այդ առաջընթաց բաղադրիչի խորհրդանիշը հենց Կարեն կարապետյանն է։ Համապատասխան գովազդային ծուսափաստարները արդեն փակցված են Երևանի տարբեր շենքերի պատերին։ Եվ ահա այդ առաջընթացի խորհրդանիշը մի քանի օր առաջ դիմեց սփյուրքայինը։ Իրանից առաջ գրել է նույն բովանդակությամբ քրկայության դիմել էին նաև Սերս Սարգսյանը, Տիգրան Սարգսյանը եւ ուրիշները, բայց առանձնապես որևէ արդյունք չեր ելել։ Թե մինչեւ հիմա էլ Սերս Սարգսյանը հարիթը բաց չի թողնում հայտարելու համար, որ Հայաստանը առանց քյուրքի մի պետություն է, քյուրքի հետ բոլորովին այլ պետություն։ Հիմա աստորեն առաջին տարբերակն է, որով հետև սփյուրքի ներգրավվածությունը հայաստանի տնտեսական, հասարակական, քաղաքական կյանքին շատ ճնչին է։ Իհարկե հաշվի առնելով սփյուրքի իրական պոտենցիալը։ Ամեն դեպքում աշխարհի հայերի ընդհանուրը 25% են բնակում Հայաստանում, իսկ մյուս 75%-ը բնակվում է սփյուրքում։ Այս հիմա փորձենք անդրադառնալ թե ինչու է այդպես, ինչու է սփյուրքի ներգրավվածությունը այդքան ճնչին գալնել շարունակ հայաստանի իշխանությունները առաջնորդել են այն գաղափարով որ սփյուռքահայությունը պիտի հայաստանին աջակցի եւ ներդրումներ կատարի ոչ թե առաջնորդվելով բիզնես դրամաբանությամբ այլ առաջնորդվելով վեհ գաղափարներով հայրենասիրությամբ հաշվի առնելով որ սա իրենց հայրենիքն է սա իրենց ապապերի երկիրն է որ իրենց երակներում հայի արյուն է հոսում եւ այլն մի խոսքով առաջ են մղվել այսպես ասենք ազգային турքի գաղափարը եթե մեկ ազգության փայ է ապա նա պարտավոր է ներդրումներ կատարել Հայաստանում ըստ որքան մեծ լինեն այդ ներդրումները այնքան նա ավելի հայրենասեր է Քյուրկայը իհարկե հաստատել են որ Հայաստանը որպես կանոն իրենց կթու COVID-ը դեննում։ Բայց ինչ որ չափով շարունակել են, են ներդրումներ անել հիմնականում առաջնորդվելով հենց այդ վսեմ գաղափարներով։ Ճիշտ է, հանում ճշմարտության պետք է խոստովանել որ վերջին տարիներին Հայաստանի իշխանությունների շեշտադրումները փոխվել են։ Հիմա արդեն իշխանությունները ավելի քիչ են փորձում խաղալ Քյուրկայության զգացումքային նուրբ լարերի վրա եւ ավելի շատ կոնկրետ գործնական առաջարկներ են անում ասում են եկեք ներդրումներ կատարենք միասին փող աշխատենք կամ եկեք բանկերում հազարական դոլար ներդրենք ներ եւ տոկոսներ ստացեք կամ եկեք դուք հանգստացեք մենք հարստանանք եւ այլն եւ խնդիրը այն է որ այս ուղերձի այս արդեն փոխված ուղերձի հիմքում ի սկզբանե ըստ ասած կեղծիք է տեսեք նույն ուղերձում վարչապետ կար, Կարեն Կարապետյանն ասում է մենք հราวիրում ենք սփյուրքի մեր քարավարիչներին, մշակութային գործիչներին, գրթության եւ գիտության ոլորտի միջազգային ճանաչում ունեցող հայրենակիցներին, մասնակից դառնալ մեր երկրում ընթացող բարեփոխումներին։ Այսինքն բանից ի վեր Հայաստանում բարեփոխումներ են ընթանում, իսկ մենք այդ մասին տեղյակ չենք։ Ցավոք Իրաքանում Հայաստանում բարեփոխումներ չեն ընթանում։ Իշխանությունները պարզապես ձևացնում են, թե բարեփոխումներ են իրականացնում։ Եվ այդ կեղծիքը բոլոր ոլորտներում է։ Օրինակ քաղաքականության Ձևացնում են, թե իբր փոխեցին, վերածեցին մեծամասնական ընդրկարքը, բայց դրա փոխարեն ներմուծեցին ռեյտինգային ցուցակները եւ արդյունքում նույն օդիոզ մականունավոր դեմքերը նորից հայտնվելու են խորհթարանում։ Կամ տնտեսության մեջ ձևացրեցին, թե պայքարում են մենաշնորինների դեմ, բայց հիմա էլ առաջվա պես էլի այսպես կոչված патоհական մարտկաց արգելված է որոշակի ապրանքատեսակներ ներգրել։ Իսկ հիմա արդեն փոքրինչ այլ պատճառաբանություններով կամ վերցեն կոռուպցիայի դեմ պայքարը։ Ձևացրեցին, թե անհաճ խայքար են մնում մղում կոռուպցիայի դեմ, բայց առ այսօր որևէ ահմկահարույց բացահայտում չի եղել։ Ընդամենը կոռուպցիայի դեմ պայքարի անվան տակ ընդնանում է Հնարավոր չի աչքցել մի բանի, որը գույություն չունի։ Այո, սփյուրքը բավականին մեծ ներուժ ունի, բայց այդ ներուժը Հայաստան կը մտնի միայն այն, այն դեպքում, եթե այնտեղ տեսնեն, որ այստեղ իսկապես ինչ որ բան փոխելու ճկտում կա, անկեղ ճկտում։ Ցավոք սրտի հայաստանի իշխանությունները այդպիսի ճկտում չեն դրսևորում։ Հակառակը նրանք փորձում են ամեն ինչ անել, որเปզի ամեն ինչ մնա նույնը, երկում ոչինչ չփոխվի։ Եվ դեպի Իշխանություն տանող ճանապարհը ինչպես իրենք են ասում, էլի անցնի անպայման Մելիք Ադամյան փողոցով։ Այնպես որ հայաստանի իշխանություններ Սփյուռք հարաբերությունները Իրաքանում շատ անկեղծ են, շատ ազնիվ են։ Իրականացնենք բարեփոխումներ, ունենանք աճակցություն։ Իրականացնենք բարեփոխումների իմիտացիա, կստանանք աճակցության իմիտացիա։ Ինչն է դեղի ունենում այսօր։ Կհանդիպենք